Ողջույն, սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Բարբար Battle-ի հերթական հաղորդումը, որտեղ ինձ մոտ հյուր են եկել շատ տաղանդավոր մարդիկ, այս կողմից գամ Աբրահամ, շատ հեշտ, եւ այս կողմից շատ դժվար The Bites Black, բարև ձեզ, Ford Mustang, շատ ուրախ եմ։ Bond, James Bond, այդ կարգի ինչ-որ բան է։ Koenigsegg X6 734, ասենք թե։ Ոնց եք։ Լավ, շատ լավ։ Ձեր գործերը ոնց է։ Շնորհակալություն, ընտիր։ Լավ է, ոնց էր, հա։ Իսկ Բարբար Battle նայել եք երբևիցե։ Մի քանի վայրկյանով նայել եմ։ Մի քանի վայրկյանը բավարար է այս խաղը հասկանալու համար, բայց մանրամասները ես ձեզ կծանոթացնեմ, խոստանում եմ, այս պահին առաջարկում եմ ծանոթանալ առաջին փուլի կանոնների հետ։ Առաջին փուլի համար նախատեսված է 6 հարց, 4 հնարավոր տարբերակով։ Մասնակիցները պետք է առաջարկվող տարբերակներից ընտրեն հավանական ճիշտ պատասխանը։ Այս փուլում յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առաջին փուլ, ճիշտ պատասխանը 1 միավոր։ Եվ այսպես, առաջին բառը սկսվավ։ Բիաժ։ Բիաժ։ Հայերեն է։ Այո, իհարկե, ինչի մասն է խոսքը։ Մոքսի բարբառն է։ Մոքսի դուք հաստատ չեք եղել, ես էլ չեմ եղել։ Բայց բառը գրեք, որպեսզի բիաժ, Բ, Ե, Ա, Ժ։ La biage, մոտավորապես տենց է ստացվում։ Իսկ տարբերակները կարող է լինել հասակ, հարուստ, շիկահեր, օհո, եւ բարակ։ Ինչ կարող է լինել բիաժը։ Սկսենք վերլուծել։ Օրինակ, հարուստ, շատ, շատ, տենց բիաժ մարդու հետ եմ այն օրը ծանոթացել, 18 մետրանոց յախտա ուներ։ Իսկ շիկահերը կարող է բիաժ։ Բլանժ, չէ։ Շիկահեր։ Իսկ բարակը բիաժ, ասենց բիաժ, բան էր, մեծ բիաժ։ Մի հատ էլ հասակով նախադասություն կազմում։ Էդ մեկը դու ասա։ Երևի բարակ, թե շիկահեր։ Հիմա ասում ենք, թե գրում ենք։ Գրում եք։ Բիաժ։ Իսկ եթե հնարավոր է ոչ մեկ չհաղթի, 0 լինի այս։ Հնարավոր է, հնարավոր է երկուստը սխալվեք։ Հնարավոր է երկուստը ընտրեք ճիշտ պատասխանը, երկուստը էլ տանեք մեկական միավոր։ Բիաժ։ Այո, բիաժ։ Մակիաժի հետ կապ չի ունենում, բիաժ։ Եվ մենք ունենք արդեն պատասխաններ։ Շատ գեշ գրեցի։ Տարա։ Հարուստ եւ շիկահեր։ Ոչ մեկը։ Ոչ մեկը, իհարկե։ Հաշիվը չբացվեց, որովհետև ճիշտ պատասխաններ հասակը, որը որ Ես գիտեի։ Ես դեմ ես, այ դրա համար եմ ես սիրում ես խաղը, էլի, որ հենց չի լինում, արա ես գիտեի։ Գնացինք երկրորդ բառը։ Նախիջևանի բարբառով բառն է ատակել։ Ատակել։ Ինձ թվում է, էսի հեշտ կլինի։ Հա որ։ Ատակել կարող է լինել ապտակել։ Այ ես Գրոհել ես կասեմ։ Ասմունքել։ Կարողանալ եւ ընկնել։ Եվ այսպես ատակել, ինչ կարող է լինել։ Ընկնել, կարողանալ, ասմունքել, ապտակել։ Ես չգիտեմ, ինչի մտածում եմ ասմունքել։ Օրինակ, այսօր պոեզիա երեկո են գնացել, մի հատ շատ տաղանդավոր աղջիկ, նենց ատակեց, նենց էի հուզվել։ Վայ։ Էլ ինչ կա, ընկնել։ Ես ատակեցի փողոցում, դժվար չէ։ Այդ որն է, ընկնել է։ Քայլում էի, տենց ատակեցի։ Սայթակելն է։ Գրեցի՞ր արդեն։ Հա, դե մեկը չգիտեմ, չի տարբերվում։ Ես էլ չգիտեմ, ատակել։ Երբեք չեմ լսած բառը։ Ինչ էր ատակել։ Ատակել, ապտակել։ Դες անիմաստ կլիներ, պն հանեին, ատակել, ապտակել դառնար։ Էդ էլ կա։ Դե մի քիչ էս թլոշ ուզենաս ասես, այդ պն չասես։ Ընկնել։ Համոզում եմ։ Այ, կլինի երկու պատասխան Չէ։ տամ։ Պիտի Բայց ես համոզի, գիտես, երկուս էստեղ եմ այնպես է, մտածում։ Պիտի համոզի այսօր, սա որ չէ, нет։ Մի հատ։ Դու որն էի նշեմ։ Ցույց տամ։ Թե։ Հա, չէ։ Տեսել եմ, ապտակել է նշա ինքը։ Հա, նշա։ Ապտակել։ Բայց ես դեռ չեմ նշել, ես չեմ որոշել։ Սպիտակ ֆոն է իր մոտ դեռ։ Ես կարող եմ երեքն էլ ընտրեմ բացի ապտակել։ Այստեղ թարս է, կամ երկու հատ է ուզում, կամ ընդհանրապես բան չի ուզում։ Մի հատիկ գրի խաղանք։ Ատակել։ Ատակել։ Ասմունքել։ Ատակա բառի հետ է կապված դա։ Կարողանալ։ Ընկնել։ Հա, բայց ահա որ կլինի, գոնե մեկս հաղթենք էսի։ Էդ էլ կա։ Այս խաղը հենց տենց էլ։ Բայց գոնե ուտելիք գրած լիներ, էլի, ինչ որ ուտելիքի անուն լիներ։ Ա, ուտելիք էս, հեսա, հա, դե, հա, ուտելիք է, ես ուտելիք էլներ համարյա Ատակել կարա լինի քյաբաբ։ Ատե։ Ատակել։ Ատակել։ Կարողանալ, ասմունքել, ընկնել։ Ասմունքել լավ, ինչ որ այա։ Վերջացավ։ Ապրամը ստանում է մեկ միավոր։ Չէ, չեմ կարծում։ Ես մա սխալ եմ եթե։ Ասմունքել եւ ապտակել։ Ոչ մեկ։ Դուք չկարողացաք ատակեք, որովհետեւ հենց կարողանալ բառն էր։ Ատակելը, իսկ դուք չատակեցիք։ Ոնց։ Բա, տենց։ Լավ, երրորդ բառը եկավ։ Երրորդ բառն է Սասունի բառ բառով, իսկ բառն է բաբոս։ Բաբոս։ Ինձ թվում է էդի բաբոսը, ինձ թվում է Միստր Բաբոս։ Բաբոսը կարող է լինել, բաբոսը կարող է լինել բարակ, էլի բարակ։ Չէ, ես ուրիշ բան եմ մտածում։ Հին, բարետես, շատ բաբոս եւ բորբոս։ Բաբոս։ Բաբոս։ Այո, Ռոկֆորտ պանիրը բաբոսած է, էլի։ Okay։ Այ մեկս նշենք բորբոս, մեկս հինը, չէ՞։ Բորբոս հին, երկուսը նման։ Նույնն է, իմաստ չի լինի, ինձ թվում է երկուսը չի, արի։ Բայց երկուսից մեկ կարող է ճիշտ լինել։ Բայց կարող է եւ չլինել։ 100% էս երկուսից մեկն ու մեկն է։ Երրորդը ինչ է, չեմ հասկանում, չեմ գրել։ Բարետես։ Բարետես։ Բարետես, բաբոս։ Բաբոս մեր մոտ ասում են տատիկներին, բաբո։ Բաբո, հա։ Այդ ձեր մոտը որտեղ է։ Այստեղ Սասուն ենք մենք գնացել։ Չէ, մենք էլ Էրզրումն ենք։ Այդ եմ ասում։ Բաբոս, բարակ։ Բորբոս, բաբոս։ Լավ, ես գրում եմ այս երկուսը։ Դու էլի երկու հատ ես։ Ասեք, այս երկուսը չլիներ։ Բարակն ու բորբոսը։ Բարակ ու բորբոս։ Ես քեզ ասի երրորդն է կարող էր գրել, որովհետև իրեքն էլ սխալ էին, պատասխանը ճիշտ։ Հին։ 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 Վերջը իր ասած ասաց, երկու հատ բառ գրեց։ Երկուսն էլ չտել եմ տես բաներ։ 1-0 հաշիվը բացվել է։ Լավ։ Եվ չորրորդ բառը, էլի Մոքսի բառ բառն է, եւ բառն է բուլուր։ Մեր մոտ բուլուրին ես գիտեմ ինչն էին ասում։ Մեր մոտ էլ ես գիտեմ։ Բուլուր։ Բուլուր։ Ու ու Չեմ ասի ինչն է։ Ու բուլուր։ Հուսամ մեկ-մեկ։ Բառերը կարող են լինել բոլոր, բլուր, կլոր եւ բույր։ Բուլուր։ Բոլորը չի, բուլուր։ Կլոր, բլուր։ Ինձ թվում է կամ գլորն է, կամ բլուրն է։ Գլոր չի, կլոր։ Հա, կլոր։ Հա։ Կլոր, բլուր, բուլուր։ Էս բլուրն է։ Հա։ Հա, ես Էս բլուրն է, էս կլորն է։ Բոլորն են Մենք բուլուրին խոտը որ հավաքում ենք իրար վրա ենք, բուլուր դրան ենք բուլուր անում։ էինք ասում։ Հիմա ես մտածում եմ կամ կլոր է, կամ Կամ բլուր է։ Կամ Խոտ չկա աստեղ։ Դե ուրեմն կլորը։ Կլոր Բայց խոտ։ բլուրն էլ է, ինքը տենց բանի տեսք ունի։ Արի դու նշի կլոր, ես նշեմ բլուր։ Մեկը երկուս մեկ կլինի, Չէ, գիտես ինչ է, բլուրն է։ Լավ, ես կլոր եմ նշում, դու էլ բլուր նշի։ Ես ճիշտ է հետաքրքիր, որ իր հետ Հեշտ է որոշում ենք համոզում, չէ՞։ ինչ անենք, էլի, ինչ անենք, այս վիճակից դուրս գանք։ Կլոր եւ բլուր։ Ոչ մեկ աչքից։ Դու եթե մի քիչ շուտ լցեիր քո հակառակորդին, դու կունենայիր ճիշտ պատասխան։ Ինքը Կլոր, քեզ ա։ սկզբից հուշեց, որ դու գրի կլոր, ես գրեմ բլուր, հետո համոզեց։ Համոզել։ Այո։ Չէ, ես դու ընտրեցիր։ Աբրահամ, Մեկ-մեկ։ Մեկ-մեկ, ահա, լարված է։ Արդար ա։ Լարված է։ Արդեն արդար ա, չէ՞։ Արդեն մի Դե մի հատ ես արդեն ա։ գրելու, չէ՞։ Կախված է հարցից։ Հինգերորդ բառը Վանի բառ բառով, բառն է աղս։ Աղս։ Ախս, աղս։ Խ, Խ։ Աղս։ Ինչ կարող է լինել աղսը։ Վախկոտ։ Օրավարձ։ աղեղ եւ խաղող։ Էս էլ է շատ լավ։ Աղս։ Վախկոտ։ Աղս։ Աղս, ոնց որ գերմաներեն աղս։ Հուշում չկա։ Չէ։ Իսկ զանգը Գերմաներեն չի։ Զանգ չէ, րոպեներս պրծել է։ Տետը։ Աղս։ Ինչ ունենք, օրավարձ։ Աղս։ Հա, օրավարձով աղսով աշխատանք կա։ Հայտարարություն լիստը բացում ես, տենց է գրել։ Աղս։ Տրվում է Հուշեցիր մեզ։ աղսով, հա, տրվում է աղսով բան։ Արի մեկը Լիմուզին։ սնտրենք օրավարձ, մեկը վախկոտ։ Այն երկուսին ընդհանրապես աղեղին ու խաղողին չանդրադարձա։ Չէ, մի քիչ խաղողն էլ է բան։ Ես վախկոտ եմ նշում։ Գնաց ժամանակը։ Вообще, վախկոտ։ Դու ինչ նշիր։ Չես գրել։ Չեմ գրել, Բա բայց գրի։ Սպիտակ ֆոնը։ Խաղող եւ վախկոտ։ Ես մի քիչ հուշել էի ձեզ։ Օրավարձն է։ Օրավարձն է, այո։ Հա, ասի չէ օրավարձ գրի, ես Տրվում է վախկոտ գրեմ։ աղսով 3 սենյականոց բնակարան։ Ես ասի ախր չգրեց։ Եվ առաջին փուլի վերջին բառը։ Նոր ջուղայի բարբառով բառն է Babel։ Mr. Babel? Babel։ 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 Կարող է լինել բնիկ, հետաքրքիր, դանդաղ, տարօրինակ։ Ես Babel լեննականցի եմ, էլի, դա։ Վերջին Բնիկ, ես ընտրում եմ բնիկ։ Տարօրինակ վերջում։ Ես ընտրում եմ բնիկ։ Հետաքրքիր է, շատ շատ Babel մոտեցում ունեք դուք։ Կամ ասացի։ բնիկ է, կամ հետաքրքիր։ Իսկ դանդաղը տենց Babel Babel Դուք դանդաղ արի։ չեք։ Babel Babel արի։ Դու եթե հուշում երանի։ Ես տարբերակներ եմ ասում։ Արի, մեկը ընտրենք։ Ես բնիկ եմ ընտրում, դու հետաքրքիր ընտրում։ Այ երկուսս նույն բան ընտրում։ Բնիկ։ Давай։ Բնիկ Բայց ինձ մա հետաքրքիրն էր։ Ինձ թվում է երկուստ էլ սխալվեցիք, որովհետև Հետաքրքիր։ բառը տարօրինակն է, որին ընդհանրապես չանդրադարձաք դուք։ Լավ, կարևորը 1-1, նիչյա։ 1-1 հաշվով տեղափոխվում ենք երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում մասնակիցներին տրվում է նախադասություն, որտեղ բաց է թողնված բարբառային բառը։ Նրանք հնարավոր 4 տարբերակներից պետք է ընտրեն հավանական ճիշտ տարբերակը։ Այս փուլում ճիշտ պատասխանի համար մասնակիցները ստանում են 2 միավոր։ Եվ այսպես Վանի բարբառով նախադասությունը։ Այս ցուրտ եղանակին կարելի է եսիմ ինչով ապուր ուտել։ Այդ եսիմ ինչը հեսա կտեղադրենք։ Կարելի։ Այս ցուրտ եղանակին կարելի է, չգիտեմ ինչով ապուր ուտել։ Սանք էսի կողմը կկռահենք վերջի վերջո։ Եվ բառերը կարող են լինել բռիկ, ասենք բռիկով ապուր, Բռիկ օրինակ ջրիկ ապուր ուտել, ես տենց։ Բռիկ ջրիկ։ դառնիկ, Դառնիկ։ այո, դառնիկով Էդ էլ կարող լինի։ անշուրթ, Այսինքն սենց վառ, տաք։ Անշուրթ։ Անշուրթ, հա։ Երեք Եվ վառում է։ դխկալ, դխքալ, կներեք, քյով, դխքալ։ Դխքալ։ Այո։ Այս ցուրտ եղանակին կարելի է բռիկով ապուր ուտել, կարելի է դառնիկով ապուր ուտել, անշուրթով ապուր ուտել եւ վերջապես դխքալով ապուր։ Դխքալով ապուր ես Դխքալ ինչ է գժում եմ նշանակում։ դրան։ Իսկ մա դխքալ ինչ որ կարա ինչ որ բույս լինի կամ ինչ որ մի բան լինի։ Հա, կարելի է։ Ես կասկածում եմ երկու բառի վրա։ Արի, կլինի այս անգամ երկուսս մեկ ընտրենք, երկուսս մեկը։ Արի։ Դու աջը, ես ձախը։ Ես ընտրում եմ բռիկն ու դխքալը։ Ա, Իսկ գիտես ինչ է հետաքրքիր ապրում, որ ինքը միշտ ասում է՝ «Արի սենց անենք», ու ինքը ասում է ոնց անենք, քո փոխարեն նույնպես ասում է, դու գրում ես, Ես գնամ։ բայց չնայած որ բան չի փոխվում, մեկ-մեկ է հալե որ հաշիվը, ասեմ ճիշտ պատասխանի դեպքում այս անգամ երկու միավոր եք վաստակելու։ Աու, այսինքն մեկը տարում է 3։ Այո, Օ, Բռիկ, այս ցուրտ եղանակին կարելի է բռիկ, դառնիկ, եղանակին կարելի է Դառնիկ։ քնել, ընդհանրապես ոչ մի բան կարելի է չուտել։ ինչ որ այա, դխքալ։ Դա հետև պետքա բառը Հա, գրեմ, թե։ հա, հա, մեծ Դխքալով։ գրեք էլի բառը հետևը։ Դառնիկն էլ ախր կլինի։ Միջուկայնացի։ Դու ինչ ես գրել։ Գառնիկ։ Գառնիկը գառնիկի հետ է։ Գառնիկ հետ ապուր ուտել։ Բռիկ, վռիկ, ջրիկ, վռիկ, բռիկ։ Բռիկն էլ Ջրիկ, Հա, բռիկ է կսազի, եթե ջրիկ է նշանակում։ Հա։ Եթե, լավ ես ասում։ Ջրիկ ապ։ Բայց բոլոր բառերը ճիշտ գոյություն ունեն, թե չէ։ Այո, այո, ունեն։ Տկքալ։ Ես հիմա կասեմ, որ բառը ինչ է նշանակում։ Դե ասեք, ասեմ։ Չէ, վերջում կասեմ։ Իսմս է նշանակում է ձավար։ Ձավարի ապուր ուտել, տենց ինչ որ բան։ Հիմա ո՞րն է ձավար։ Սուրտ եղանակ է։ Հա։ Ինձ մա տկքալը ինչ որ կարող ինչ որ բան է նշանակում։ Քալ։ В общем, Չորենացավ։ ես սնդրում եմ տկքալ։ Դխքալ եւ դառնիկ։ Ոչ մեկ։ Ուշադրություն։ Բռիկ, բռիկ նշանակում է փշոտ խոտ, դխքալ նշանակում է զկրտալ, Քոնն էր ճիշտ։ դառնիկ նշանակում է աղեկտուր, իսկ անշուրթ նշանակում է ոսպ։ Բա։ Անշուրթ։ Լավ։ Չկա էլի միավոր չկա, բայց կա երկրորդ նախադասությունը։ Մեկ-մեկ ենք վերջացնում։ Մեկ-մեկ ենք վերջացնել վաշիկ։ Ոչ մի ճիշտ պատասխան։ Okay։ Երկրորդն էլ է Վանի բարբառով։ Բերեք գրենք նախադասությունը։ Բայց օրինակ ինչի ոչ Գյումրվա, ոչ Ջավախքի, ոչ Հեռու է Գյումրին։ Հեռու Շատ չի, հեռու է։ մոտիկ է։ Վանը մոտիկ է, ստե գտնելիս տակ է։ Աշխարհի բոլոր, չգիտեմ ինչերը, ձգտում են խաղաղության։ Էսի նախադասությունն է, չէ՞։ Այո, նախադասությունը, չգիտեմ ինչը, բաց թողեք։ Բոլոր Աշխարհի բոլոր չգիտեմ ինչները ձգտում են խաղաղության։ Okay։ Կարող է լինել ազգուն, Ինչ։ ասգուն, ազգուն, ազգուն։ Աշխարհի բոլոր ազգունները, էլի, ձգտում են խաղաղության։ Երկրորդը փոքրիկ թմբուկ։ Աշխարհի բոլոր փոքրիկ թմբուկները ձգտում են խաղաղության, կմեռնեմ։ Երրորդը արվանանուխ և վերջինը անալի։ Աշխարհի բոլոր անալիները ձգտում են խաղաղության, աշխարհի բոլոր արվանանուխները ձգտում են խաղաղության, աշխարհի բոլոր փոքրիկ թմբուկները, իսկ կարծում եմ թմբուկները չեն ձգտի խաղաղության, բայց ամեն դեպքում և ազգունները։ Զ է։ Ս։ Ահա, ազգուն։ Ես ասկուն կասեմ, չգիտեմ։ Ասա։ Ինչ ա անում ասկունը։ Հա։ Դե սկսենք, ասկուն ինչ ա։ Ասկուն։ Ազգանուշ անուն կա։ Մտածում եմ կարող ինչ որ ասկուն մարդ լինի կամ ինչ էլ Աշխարհի բոլոր մարդիկ։ Խոսքի եթե անուն է, աշխարհի բոլոր վալոդները, հա, ձգտում են խաղաղության, իսկ մնացածը չէ։ Ավանանուղ, մյուսը։ Արվանանուղ։ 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 Ինչ ա նշանակում արվանանուղ։ Չեմ կարող ասել։ Անալին հենց այդ անալին ա։ Չեմ կարող ասել։ Աշխարհի բոլոր անալիները, որի բարբառն էր։ Վան։ Չի է Վանի վեշնի ամեն ինչը տարօրինակ։ Փոքրիկ թմբուկ, չգիտեմ ինչի ես տենց եմ մտածում։ Գրի։ Ես այդ երկար արվանանուն էր։ Արվանանուղ և փոքրիկ թմբուկ։ Եվ այսպես, մի անգամից ասեմ, որ փոքրիկ թմբուկ նշանակում է փոքրիկ թմբուկ։ Անալինը նշանակում է անալին։ Արվանանուխը նշանակում է անանուխ։ Աշխարհի բոլոր Անանուխը ինչ է։ անանուխները բույս է։ Ահա։ Մի հատ է, ես ինչքան գիտեմ, անանուխը հենց մի հատ է։ Ասգուն Ասգունն է, նշանակում է ճիշտ էր։ այսպես։ Չէ, դա չէ։ Դա չէ։ Անալին է մնում, անալին նշանակում է ժողովուրդ Վանի բարբառով։ Անալի, ասեք, երբեք մտքովս չէր անցնել։ Բա իմ մտքով անցնում է տենց, չի անցնում։ Այսինքն մնաց էլի մեկ-մեկ հաշիվը։ Այս հա փուլն էլ վերջացել։ Այս փուլն է վերջացա, բայց ամեն ինչ կորած չի, որովհետև գոյություն ունի երրորդ փուլը, իսկ երրորդ փուլում ճիշտ պատասխանը հավասար է 4 միավորի միանգամից։ Ոյ։ Ինչ ենք անելու երրորդ փուլում։ Երրորդ փուլում մասնակիցները մրցակցի համար ընթերցում են իրենց կողմից նախօրոք գրված նախադասություն, դարձվածք կամ աֆորիզմ, որն ամբողջությամբ կազմված է որևէ բարբառով։ Մրցակիցը պետք է հասկանա նախադասության մոտավոր իմաստը և հնարավորինս հասկանալի կերպով բացատրի ասելիքը։ Այս փուլում ճիշտ պատասխանի դեպքում մասնակիցները ստանում են 4 միավոր։ Երրորդ փուլ և, չէ, դու սկսի։ Չէ, ես Չէ, չէ, դու ես սկսի։ ընդառաջ Դու եմ սկսի։ գնում։ Քոնը շատ Դու սկսի, մենք սկսենք մտածենք։ Okay։ Գնաց, Եկ կծեքուն տեղես էլ դա, որ սարքեմ տապկած լախանա, Ոնց գրեմ։ Ոնց գրեմ։ Հատիկ, հատիկ։ Դե բարդ է Որ այդքան։ բարբառն Ասա է, թող որ ես կարդամ։ բարբառն է։ Մեր մոտի Ջավախքի։ Ջավախք։ Հա։ Մի հատ էլ գնացինք։ Ասա։ Եկ կծեքուն։ Եկը, Հա։ եկը, Ձեքուն։ ձեյով, Հա։ ձեքուն, Տեղես էլա։ ն։ Ձեքուն, տեղես էլա, Հա։ այդ շատ լավ է։ Օր սարքեմ։ Օր սարքեմ, Օր։ սարքեմ, Տապկած լախանա։ տապկած Տապկած լախանա, ստորակետ։ լախանա, ստորակետ։ Տապկած։ Հա, տապկած լախանա։ Հա։ Հա։ Կ։ Զա։ Հա։ Տապկած լախանա։ Այս կն պետք չի։ Պճլո, պճլո կտրթեցի լախանան։ Ոնց կտրտեցի։ Պճլո, Պճլո, պճլո։ Պճլ։ Պճլո, պճլո։ Պճլո, պճլո, կտրտեցի Կտրտեցի։ լախանան, Լախանան։ ահա, Փուրջուլուգը։ փուրջուլուգը։ Հայոց պատմությունն է թելադրում, գիտես։ Փուր։ Թուր։ Փուրջուլուգը Ու քարթոլը։ ու քարթոլը։ Վերջ։ Էդևա սաղ իրար խառնեցի ու փեշկին վրա եփեցի։ Հետևա, Կայ մնացած պատկերացնեմ։ հետևա, okay։ հետևա սաղ իր այդ խառնեցի Հա։ ու Ու եփեցի փեշկին վրա։ ու եփեցի փեշկի վրա։ Չես գրում այդ վերջինը։ Չարնական պատկերացնեմ։ Նայ, Եկը ձեքուն, եկը ձեքուն տեղես էլա։ Իսմա երևի առավոտ տեղից Հա, հելա, ինչ որ, հա, հելավ ու սկսեց որ սարքեմ սարքեմ տապակած կաղամբ, կաղամբ, պճել, մանր Պճելո, մանր պճել, կտրատեցի, կտրատեցի կտրատեցի կաղամբը, փուրջուլուկը, փուրջուլուկ ինչ է։ գազար։ Հայերեն գազարը։ գրած է, գազար։ Ու Դե սաղ ասեց։ ու քարտոլը, կարտոֆիլը, Կարտոֆիլը, Հետո? Սաղ իրար հետ խառնեց ու դրեց կրակի վրա։ փեջի, Փեջին վրա։ փեջի վրա։ Լավ։ Ասա, Հա։ ասա, 4 միավոր տարա։ Ես չգիտեմ որ դու օգնելու ես իրան։ Բա, Այս իմ իմս երեք բառային 5 բառային 1։ նախադասություն։ Այս պահին 5 1 ահա։ Okay, կարա 5-5 դառնա։ Կարող, կարող 5-5 դառնա։ Գնացինք։ Բայց պետք է 5-5 դառնա, որ արդարությունը հա։ Գնացինք։ Okay։ Որ բարբառն է։ Վայոց ձոր։ Աստված իմ։ Փրկեք հոգիս։ Էթայ, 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 էթայ։ էթայ, Էովա, էթայ։ էթայ, չինարեն այ, էթայ, Չգիտեմ, խեմ սաս կարդում։ Հողամաս, հողամաս։ հողամաս, Ա, գնայ հողամաս։ օյաջը ժողեյ, Օյաջը, օյաջը ժողեյ։ ժողեյ։ Մենակ օյաջը չեմ հասկանում։ Ժողեյ ինչ է։ Ժողեյ ինչ է։ Հավաքեի։ Հա, ճիշտ է, ժողվել։ Գնայ հողամաս, օյաջը բերքը ժողվեի կամ օյաջը ինչ է, օյաջ։ Վերջ նախադասությունը։ Այո։ Ինչ ես ասում։ Օյաջը։ Օյաջ ինչ կարող լինի, եթե գնում ենք հողամաս, ինչը պիտի հավաքենք։ Բերքը, խնձորը։ Արա նախադասության սկիզբը ինչ է։ Էթայ։ Էթայ, գնայ։ Ահա, okay։ Գնայ հողամաս։ Հողամաս, օյաջ։ Օյաջը պետք է։ Վայոց ձորում ինչ է հողամասում աճում։ Սկսենք դրանից։ Խաղող, հա։ Խաղողը հա, դե գա ու կա։ Չէ։ Չէ, խաղող չի։ Հողամաս։ Այգի չի, հասկանում ես, հողամաս է։ Այսինքն Օյաջ։ բանջարեղեն բան կարա լինի կամ խոտ կարա լինի։ Իրան ասի։ Վստահի։ Խոտը հավաքեի։ Հա, էլի։ Նայ, կրվել եմ, չէ։ Օյաջ, սալոմ, խոտ, յոնջա։ Չէ, Յոնջա։ բույսերը կամ։ Հա, յոնջա։ Յոնջա չի կարող լինի, օյաջ։ Ինչի չի կարող լինի։ Ասում եմ, այդ ինչ դրան է, ոնց որ օյաջ լինի։ Բան ասում են, Չէ, յոնջան ով է հավաքում, ոչ մեկ չի հավաքում, խաղում են այդ։ Թանգ Չեն ուտում։ բան է, ոնց թե։ Իրանք չեն ուտում, կովերն են ուտում։ Իրանք Չէ, չես օյաջ տեն չի, չեն չէ, այդ չի։ Օյաջը կամ Յոնջեն է։ կամ յոնջենա կամ կորնգանն է, նայ։ Քցի բռնի։ Էդ ինչ ա, այս Յոնջի մյուս Okay, բույսը, դեմից ինչ ասիր որ։ Դեմից Ամենասկզբից։ Խաղողն եմ։ Խաղողը չէ, հետո Դե ես բացառեցի միրգը, որովհետև հողամաս չի, այգի չի գնում, հողամաս է գնում։ Խոտը կամ բանջարեղենը։ Օգնեմ։ Մի քիչ, եթե կարաս։ Օգնի։ Բայց դուք պետք է իրան օգնեք, ոչ թե ես։ Ես օգնել եմ, ամեն ինչ արել եմ։ Մենք պետք է նիչա, նիչա։ Ես, չգիտեմ, հակված եմ յոնջային։ Յոնջան չի, յոնջան բացառվում է։ Լավ, ստենց։ Բայց լավն է յոնջան։ Ինչա հոմանիշ ասա, լավ, հոմանիշ ասա ինչ որ մի հատ։ Չէ, ես կասեմ, որ խոտ չի։ Խոտ չի, կողերի համար չի այսինքն։ Օ, ուրեմն ճիշտ է։ Խոտ չի, օյաջը հավաքելու, ինչ որ բույսը հավաքելու, ինձ թվում բույսի հետ կապված։ Բույսը, այսինքն ցողուն։ Չէ։ Սպարժան է դա, այդ որ ցույց տվեց։ Չէ, օյաջը սպարժան չի։ Չէ, այդ էլ չի։ Բանջարեղենը հավաքելու։ Okay, բայց ինչ բանջարեղեն։ Կոնկրետ օյաջը բանջարեղեն է։ Բանջարեղեն է։ Ինչ տեսակի։ Սմբուկն է ինձ թվում է։ Կա էս սմբուկ չի կարող լինի։ Կա էս երեք հատ գուշակես։ Դդում։ Օյաջ։ Կաղամբ։ Չէ։ Դուք գիտեք։ Չէ։ Չէ։ Օյաջ։ Սպասեք, գուշակենք։ Օյաջ, օյաջ։ Եթե բանջարեղենն է, voyage։ Voyage։ Օյաջը հավաքելու։ Օյաջ, օյաջ։ Ինձ вообще չօգնեցիր դու։ Սա օգնում եմ դե, յոնջեն ասում եմ, պլակատո բան։ Ասեցի։ Յոնջա, չէ, չես համաձայն։ Ես իմանայի բանջարեղենն է։ Մոտ բարբարով չէի ասում նախապես։ Okay։ Չէ, մի ասես, չէ, սպասի, որ հիշենք էլի։ Համով է։ Ես չեմ սիրում։ Ինչ կարա լինի։ Բողկ կարա լինի։ Բողկ։ Հա, դա սիրելու բան է։ Ես չեմ սիրում։ Օյաջ, դու ինչ ես։ Բայց շատ կարևոր բանջարեղեն է։ Ներխուժ երևի։ Բանն է, սպասի, բազուկն է, կարմիր տակն է։ 10 ասացի, ասացի 3 հատ։ Չէ, ես չեմ ասում կոնկրետ որ դու ասես հա կամ չէ, դեռ չի եկել այդ երեք։ Օյաջը հավաքելու։ Օգտակար է, ինքը բանջարեղեն է։ Շատ կարևոր։ Օգտակարը դա շատ օգտակար է։ Ու շատ ոնց են ասում, base-ը Բրոկոլին է։ Չէ։ Իսկ իր սերմերը ուտում են մարդիկ։ Սերմ չունի։ Չէ, հնարավոր չի սերմ չունի։ Ուղղակի կամ ուտում են կամ չեն ուտում այդ սերմը։ Օրինակ դդմի սերմը շատ համով է, օգտակար է։ Չէ, չէ։ Ախր դու ինչ, դու գիտեմ որ մեսակ մի սավը շատ ես կամ բանջար։ Քո համար ամեն ինչն էլ բան ալել։ Սոխ սխտոր։ Գլուխ սոխն է։ Բիբառն էլ կարող լինի ախր։ Լավ, սոխ ասենք։ Ոչ ճիշտ է։ Ճիշտ է։ Հա։ Այ։ 5000։ Շատ լավն էր։ Շատ լավ։ Հա դե, սենց էլ անում։ Արդար էր, հա։ Սենց ասեմ։ Արդար էր, որովհետև սրանից բետար էլ ա եղել։ Քանի որ մեր մոտ հաշիվը հավասար է վերջացել, 5 եւ հավասար, բայց ամեն դեպքում ես ուզում եմ ձեզանից մեկին նվիրեմ այս լավ նվերը մեր գործընկերոջ կողմից, Մաչանենց տունը երկու հոգու համար հրավիրում է ձեզ Մաչանենց տուն, գինիներ կհամտեսեք, կավագործությամբ կզբաղվեք, լավ էքսկուրսիա կանցկացնեք։ Եթե դեմ չես, ես Իհարկե չէ, դեմ չեմ։ Էս կողմ բերեմ այս ծրարը, բայց էս կողմ բերելուց ես կառաջարկեմ միասին գնաք, որ ավելի հետաքրքիր։ Всё, վերջ։ Գնանք։ Շատ լավ։ Ապրեք, երեխեք ջան, որ եկաք, իսկ դուք, սիրելի հետևորդներ, գրեք մեզ ինչ խելառ բառեր գիտեք տարբեր բարբառներով, կփորձենք օգտագործենք մեր հաղորդման շրջանակներում, կհանդիպենք, չգիտեմ երբ։